Կա չորս բան, որ ես երբեք չեմ կարող հասկանալ։ Առաջինը կենդանիների մարտերը ու կրկեսները։ Աքլորների, շների, ցուլերի ու կապ չունի, թե ինչ կենդանի է, բայց ես չեմ կարող հասկանալ, թե ինչքան մարդ պետք է ցանկանա շահույթ ու զվարճանք, որ իր փոխարեն կենդանուն ստիպի կռվել կամ հնարքներ անել։ Երկրորդը շուբաները, օձի, կովի, հորթի կաշիները։ Հիմա շատերը կասեն՝ մարդիկ ոնց տաքանան ձմռանը ու տաք շորեր հագնեն։ Բայց եթե անկեղծ, այսօր այնքան բազմաթիվ ժամանակակից նյութեր կան և այլընտրանքներ, որոնցով կարելի է բավարարվել։ Երրորդը կովի լուվակը։ Սա համարվում է բարձրակարգ էլիտար սուրճ, որը ստանում են ցիվիտների կեղտից։ Այսինքն կենդանուն կերակրում են հասունացած սուրճի հատիկներով, հետո կեղտից հավաքում են հատիկները, լվանում, չորացնում, բովում, աղում ու պատրաստում սուրճը։ Բայց քչերը գիտեն, որ կենդանիներին պահում են փոքր ու նեղ վանդակներում և դաժան պայմաններում։ Չորրորդը կենդանիների վրա փորձարկվող կոսմետիկան։ Ճագարներ, ծովախոզուկներ, մկներ, երբեմն անգամ շներ։ Նրանց աչքի, մարմնի ու մաշկի վրա փորձարկում են տարբեր քսուքներ, շամպուններ, քիմիական նյութեր, որպեսզի մարդիկ հետո գեղեցիկ երևան։ Մենք սովորել ենք դաժանությունը անվանել ավանդույթ, շահագործումը մշակույթ, իսկ սպանությունը ճաշակի հարց։ Գուցե հենց դրա համար էլ մարդկությունը դեռ չի զարգանում։